15 օր, մեկ ամիս շարունակ կոյուղաջրերը հոսում են, ոչ Վիոլան է տիրություն անում, ոչ քաղաքապետարանը։ Պարզվեց, պարոն Ռոմիկ Մխիթարյանը կվկայի, քաղաքացիներ ինքնակամ շինություններով ծածկել են կոյուղու երեք դիտահոր։ Դիտահորերը հայտնվել էր նրանց խոհանոցում, բալկոնում, եւ ամբողջը մեղադրանքը վերագրվում էր Երևանի քաղաքապետարանին, Վիոլա ջրին։ Մենք ստիպված հանուն քաղաքացիների եւ մեր քաղաքի ստիպված եղանք Ստիպված նրանց բալկոնները քանդեցինք, Ոչ, դիտահորերը տեղափոխեցինք։ Դիտահորերը տեղափոխեցինք պարոն Մխիթարյանի աջակցությամբ եւ Վիոլան տվեց տեխնիկական պայման միանալու։ Ավանեսովի փողոց մեղադրվել է քաղաքապետարանը, որ չի արձագանքում օրեր շարունակ։ Ջրագիծը եղել է մասնավոր տան ջրագիծ։